Այ հաստաղիքի ուռուցքը ինչից է առաջանում եւ որոնք են այն հիմնական նախանշանները, որ մարդիկ պետք է արդեն հասկանան, որ կա իրենց մոտ նման խնդիր։ Հաստաղիքի ուռուցքը ցավոք սրտի պատկանում է ուռուցքների այն մեծ շարքին, որի առաջացման վերջնական պատճառը դեռ հայտնաբերված չէ, սակայն կան գործոններ, որոնք նպաստում են հաստաղիքի ուռուցքի առաջացմանը, կան գենետիկ գործոններ, այսինքն ժառանգական, եւ որոնք որ փոքրամասնությունն են եւ ոչ ժառանգական, որոնք որ մեծամասնությունն են եւ հիմնականում կապված են ապրելակերպի հետ, վատառող սննդի օգտագործման հետ, ֆիզիկական ակտիվության պակասի հետ, ծխախոտի օգտագործման հետ, ալկոհոլի չարաշահման հետ, ինչպես նաև հաստաղիքի քրոնիկ հիվանդությունների առկայության հետ, որոնք երկար ժամանակ չեն բուժվել։ Իսկ ռիսկի տարիքային խումբ եւ սեռային խումբ կա։ Տարիքային խումբը ավելի շատ 40-50-ից ավելի բարձր պացիենտների մոտ է հանդիպում, տարբեր պոպուլյացիաների մոտ տարբեր է, տղամարդկանց մոտ մի քիչ ավելի շատ։ Իսկ որոնք են ամենակարևոր հետազոտությունները, որը կարող են անցնել պացիենտները եւ վաղ հայտնաբերեն այդ խնդիրը։ Գոյություն ունեն հաստաղ ու քաղցկեղի հայտնաբերման սկրինինգ հետազոտություններ, սկրինինգին չի նշանակում, որ մարդ գանգատ չունի, ոչ մի խնդիր չունի, ապահովության համար գնում է ստուգվել։ Եվ նման սկրինինգ հետազոտություններից է կեղտի հետազոտությունը թաքնված արյան հետքերի համար, այսինքն տեսնել կեղտի մեջ կա ինչ-որ արյան հետքեր, եւ կոլոնոսկոպիկ հետազոտությունները, որոնք որ խորհուրդ են տալում 40 տարեկանից հետո կատարել։ Ինչպես շատ ուռուցքային հիվանդություններ, որոնք երբեմն մտնում են գաղտնի միջև այն սրացման փուլում, այս վաղ ախտորոշման ժամանակ նույնպես հնարավոր է, որ լինի խնդիրը, ուռուցքը լինի, բայց դեռ ախտանիշները արտահայտված չլինեն եւ անգամ այդ հետազոտությունները ցույց չտան։ Եթե ուռուցքը կա, սկրինինգ հետազոտությունները ցույց կտան, կհայտնաբերվի։ Ախտանիշները այո կարող են չլինել, պացիենտը կարող է ընդհանրապես ոչ մի գանգատ չունենա, որտեղ սկզբնական փուլում է, բայց ուռուցքը այդտեղ լինի։ Եվ դա այս փուլում հայտնաբերումը շատ լավ է լինում ոչ միայն պացիենտի համար, այլ նաև մեր համար, որտեղ մենք ավելի քիչ ինվազիվ վիրահատություններ են կարողանում կատարել, վիրահատությունները կարողանում են կատարել լապարոսկոպիկ եղանակով եւ կարողանում ենք վիրահատության ընթացքում հեռացնելուց հետո հաստաղիքը կպցնել իրար եւ դուրս չհանել, այսինքն ստոմա չհանել, որտեղ հաստաղիքով քաղցկեղով հիվանդների հիմնական խնդիրը, որ մեզ դիմում են, դա կլինի նենց վիրահատել, որ ստոմա չլինի։ Համար եթե վաղ հայտնաբերվի, ստոմա չլինելու հավանականությունը շատ բարձր է։ Իսկ վաղ հայտնաբերման դեպքում նույնպես անհրաժեշտ է վիրահատություն, թե հնարավոր է նաև այս խնդիրը առանց վիրահատության, օրինակ դեղորայքով բուժել։ Եթե առաջին ստադիայի ուռուցքի մասին է խոսում, այսինքն սահմանափակված է միայն հաստաղու լորձաթաղանթով, այո, այս դեպքում կարելի է կոլոնոսկոպի միջոցով, էնդոսկոպիկ եղանակով ներսից այդ հատվածը հեռացնել, անհրաժեշտության դեպքում հիվանդը պացիենտը հետագայում կարող է ստանալ քիմիոթերապևտիկ բուժում, եթե ուղիղ ուռուցք է եղել, ճառագայթային բուժում եւ դրանով հնարավոր է հասնել ամբողջական բուժման։ Ինչպես նշեցի, կոլոնոսկոպիայի եղանակով է լինում, թե այլ ժամանակակից մեթոդներ կան այս վիրահատության։ Ժամանակակից նաև ռոբոտիկ վիրահատություններ կան, բայց դրանք բոլորը խոռոչային են, այսինքն մենք մտնում ենք որովայնի խոռոչ, այդտեղից վիրահատում ենք։ Իսկ եթե առաջի 0 ստադիայի կամ առաջի ստադիայի ուռուցք է, կոլոնոսկոպի միջոցով, այսինքն հաստաղիքի մեջ մտնելով կարելի է հեռացնել, պացիենտը ընդամենը 21 օր հիվանդանոցում մնալուց հետո կարող է գնալ տուն։ Իսկ վիրահատությունից հետո վերականգնում է նախ հետվիրահատական շրջանը, ինչպես է թեթև է անցնում, թե կախված է պացիենտի նաև վիճակից։ Կախված է եւ պացիենտի վիճակից եւ ինչ բուժման մեթոդ է ընտրվել։ Եթե վիրահատությունը կատարվում է լապարոսկոպիկ եղանակով, պացիենտները 3-րդ կամ 4-րդ օրը կարողանում են գնալ տուն։ Եթե բաց եղանակով է կատարվում, այդ ժամանակահատվածը մի քիչ երկարում է 7-8 օր։ Իսկ բացառում ենք, որ հնարավոր է խնդիրը նորից կրկնվի։ Ցանկացած ուռուցք կարող է նորից կրկնվել եւ հաստաղ ուռուցքը բացառություն չի, սակայն բժշկությունը այնքան է զարգացել եւ այժմ մենք ունենք այնպիսի բարձր արդյունավետության քիմիոթերապևտիկ դեղեր, որ հաստաղ ուռուցքի դեպքում կարողանում ենք հասնել բավականին լավ արդյունքների, բավականին երկարատև առանց հիվանդության ապրելու, եթե իհարկե պացիենտը ժամանակին է մեզ դիմում։ Իսկ այս վիրահատությունից հետո նույնպես կարևոր է այդ սննդակարգի պահպանումը եւ կա հատուկ դիետաներ, որ պետք է որոշ ժամանակ պահեն, ինչ որ չխմեն կամ դրանից հետո։ Այո, կան դիետաներ, այդքան խիստ չեն, ինչքան բարիատրիկ վիրահատությունից հետո, որտեղ բարիատրիայի դեպքում այդ դիետաները կարելի ասել ողջ կյանքի ընթացքում պետք է պահվեն։ Տվյալ պարագայում խիստ դիետա պահվում է 1 ամսվա ընթացքում, դրանից հետո արդեն պացիենտը կարող է վերադառնալ իր նորմալ սնման ռեժիմին, պահպանելով առողջ ապրելակերպի կանոնները։ Շնորհակալ եմ շատ, բժիշկ Համբարձումյան, հետաքրքիր եւ բովանդակալի զրույցի համար եւ ինձ թվում է, որ մեզ լսողները արդեն չեն վախենա գնան վիրահատության, թե հաստաղիքի ուռուցքի վիրահատության դեպքում եւ թե նաեւ բարիատրիկ վիրահատության դեպքում։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ, մեր պացիենտները լավ կլինի հետևեն իրենց առողջ ապրելակերպին եւ չհասնեն վիրահատության,
Սակայն եթե գործը ասել է դրան, մենք միշտ պատրաստ ենք օգնել։ Շնորհակալ եմ։ Սիրելիներս, հիշեցնեմ, որ այսօր մենք զրուցում ենք օնկո եւ լապարասկոպիկ վիրաբույժ Վահագն Համբարձումյանի հետ։ Եղեք առողջ, իսկ մենք կհանդիպենք